44 օրյա պատերազմից հետո Հայաստանի կառավարության որոշմամբ 2021 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ Հայաստանում թուրքական ապրանքների ներմուծման 6-ամսյա արգելքը, որը հետո կառավարության մեկ այլ որոշմամբ երկարաձգվեց ևս 6-ամսով։ Իսկ 2022-ի հունվարի 1-ից Թուրքիայից եկող դրական ազդակներին ի պատասխան ներմուծման արգելքը ոչ միայն հանվեց, այլ հայ և թուրք բանագնացների վերջին հանդիպման ընթացքում պայմանավորվածություն ձեռք բերվեց օթային ճանապարհով վերնափոխադրումներ սկսելու մասին։ Կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հատուկ հանձնարարեց կոորդինացված աշխատել, որպիսի հնարավորինս շուտ կարողանանք իրագործել ձեռք բերված պայմանավորվածությունը։ Շատ կարևոր է, որպեսզի մեր գերատեսչությունները Թուրքիայի համապատասխան գերատեսչությունների հետ աշխատեն, որովհետև քաղաքական պայմանավորվածություն ու պայմանավորվածություն, բայց այդ աշխատանքից է կախված դրանց իրագործումը և իմ հանձնարարությունն է, որպեսզի կոորդինացված աշխատենք, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք իրագործել ձեռք բերված պայմանավորվածությունները։ Ըստերության դա այն ծրագրի շարունակումն է, որը իրենք մեկնարկել են, այսինքն այնպես պարտադրված օրակարգով հարաբերությունները, որոնք բացառապես բխում են թուրք-ադրբեջանական տանդեմի շահերով։ Սա մեկ, ունենալով ռազմական դոմինանտություն մեր տարածաշրջանում Թուրքիան, հատկապես 44-օրյա պատերազմից հետո, հիմա էլ Հայաստանին պարզապես պարտադրում է արդեն այդ փափուկ ուժի միջոցով տնտեսական էքսպանսիայի իր ծրագիրը։ Երկրորդ կարևոր հանգամանքը նաև, որ իրականում այսօրվա իշխանությունները փորձում են դա իրենց կերպին հատուկ ներկայացնել որպես մեծ ձեռբերում և փորձում են ապագա մեր տնտեսության զարգացման տեսլականը կապել նաև Թուրքիայի հետ առևտրային շրջափակման վերացման հետ և նաև պարզացնենք նաև Թուրքիայի հետ կապել մեր տնտեսության զարգացումը և նաև մեր երկրի քաղաքացիների կյանքի որակը։ Եվ վերջապես երրորդ կարևոր հանգամանքը դա բացառապես վերաբերում է իրենց նեղ անձնական շահերին և դա կապված է հենց իրենց շրջապատում գտնվող օլիգարխների տնտեսական շահերի հետ, որովհետև այդ սահմանափակումների վերացումը, մեղմումը վերջում բերում է ծախսերի կրճատման, հատկապես Թուրքիայի ապրանքների ներմուծման։ Իսկ դրա գերշահույթները մենք լավ գիտենք, ովքեր են տնօրինում և վիշապի պես նստած են այդ ուղղության վրա։ Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու և սահմանը բացելու Հայաստանի ձգտումը կարող է շահավետ լինել միայն Թուրքիայի համար։ Թուրքիան երբևէ Հայաստանը չի դիտարկել որպես առևտրային գործընկեր, սակայն մեր շուկան ողողվել է թուրքական ապրանքով։ Բաց սահմանների դեպքում մեր տնտեսությունն ավելի մեծ կախվածության մեջ կընկնի թուրքական շուկայից, թեև Նիկոլ Փաշինյանը վստահ է, որ Հայաստանի ներդրումային գրավչությունը կմեծանա։ Հայաստանի նման երկրները ընդ որում մեր կառավարության քաղաքականությունը հետևյալն է, որ մենք արտահանմանը միտված քաղաքականություն պետք է ունենանք, որտեղ եթե ուզում ենք մենք լուրջ տնտեսություն ունենանք, մենք ներքին շուկայի վրա հենվելով չենք կարող տնտեսությունը այդ աշխարհի լրջացնել։ Մեզ պետք է արտահանման շուկաներ, իսկ եթե մեր պոտենցիալ արտահանման շուկաները իրենց շուկաները փակեն, ասեն դուք ձերը փակեք, մենք մերը փակենք, դրանից Հայաստանի Հանրապետությունը չի օգտվի։ Եվ նկատի ունեմ, ես նոր նաև կոմունիկացիաների բացման մասին ենք խոսում, եվ որ մենք խոսում ենք օրինակ Հայաստան-Թուրքիա սահմանների բացման մասին, մենք անդադ մտածում ենք Հայաստանի և Թուրքիայի մասին։ Իսկ մենք պետք է մտածենք այն տրանզիտի մասին, որը պիտի անցնի Հայաստանով, Թուրքիայով, այո, Ադրբեջանով, դա ինչ տնտեսական էֆեկտներ է իր հետ բերելու, ինչքան աշխատատեղեր բացելու։ Հնարավոր է, որ ինչ-որ մի սեգմենտում այսօր գոյություն ունեցող արտադրանքը իր մրցունակությունը կորցնի առանձին վերցրած սեգմենտում, բայց ինչ սեգմենտներ են նոր առաջանալու երկաթուղու ճանապարհների բացման արդյունքում։ Ես չգիտեմ այդ ինչ հաշվարկներ են իրանք իրականում իրենց հնչեցրածը որևէ կերպ կապչի ունենում որպես կանոն իրականության հետ։ Ես մի բան գիտեմ մենակ, որ ներմուծելով թուրքական ապրանքներ դու չես ստեղծում նոր աշխատատեղեր, ընդհակառակը այդտեղ կա իրական ռիսկ, որ մեր տնտեսվարող սուբյեկտները, որոնք այսօր արտադրում են համանուն ապրանքներ, որոնք մրցակցում են թուրքական ներկրման հետ, ունենան
el aveli mes dușvarutuner, iar este risc ca vor este cerjanat nerum așa tot că cărciați vor este experti. Is turcatan ne drum ne iete masin în hosum, ești dem zeranita tuș paimana vor va tuțuner men, faci da iracanum vața locut nerealinelu, vor te turciai mestântesa ca în cahvațuțean metrațumă, șat aveli mes rischeri aver ca o aperi, առնվազն միջնաժամկետ հատվածում, որտեղ մենք դրա օրինակը տեսել ենք, թուրքական էքսպանսիան ակնհայտ դրսևորումներ ունի եւ մեր տարածաշրջանում եւ նույնիսկ մեր տարածաշրջանից դուրս։ Քանի դեռ երկաթուղին չի բացվել, օթային բեռնափոխադրումներով Թուրքիան շատ ավելի հեշտ կկարողանա ողողել Հայաստանի շուկան բազմազան ու մրցունակ ապրանքներով։ Պաշտոնական տվյալներով 2020 թվականին Թուրքիայից ներմուծվել է 231 միլիոն դոլարի ապրանք ներմուծման արգելքից հետո 2021 թվականին 73 միլիոնի, մոտ 3 անգամ պակաս։ Էմբարգոյի վերացումից հետո Հայաստան ներմուծման ծավալներն ավելացան, հասնելով 76.5 միլիոն դոլարի։ Այս տարվա հունվարին ներմուծվել է 7.9 միլիոնի, փետրվարին 14.9 միլիոնի, մարտին 18.2 միլիոնի, ապրիլին 17.9 միլիոնի եւ մայիսին 17.4 միլիոն դոլարի ապրանք։ Առաջիկա ամիսներին այդ դինամիկան ամենայն հավանականությամբ կշարունակվի աճել։ Բավականին տխուր վիճակում կհայտնվեն արտահանողները։ 2021-ին Թուրքիա արտահանվել է ընդամենը 443.000 դոլարի ապրանք, այս տարվա 5 ամսում արդեն 319.000 դոլարի։ Եվ ներմուծման և արտահանման ցուցանիշները բոլորովին էլ Հայաստանի տնտեսության օգտին չեն, բավարարում են Թուրքիայի տնտեսական շահերը։ Ինչ է սպասվում Հայաստանի տնտեսությանը, երբ թուրքական ապրանքների ներմուծումն ավելի հեշտանա օթային բեռնափոխադրումների դեպքում։ Հայաստանի Հանրապետություն մստերության Թուրքիայի, հա, որպես առանձին ուղղություն աշխարհագրական արտահանման շրջանի ծավալներ ունի։ Մեր գնահատմամբ դա 2010-19 թվականների մոտավորապես տարեկան 1-1.3 միլիոն ԱՄՆ դոլարի չափով է եղել, մինչև 20-ի ճգնաժամը, իսկ դրանից հետո 2020-ին եւս բավականաչափ ցածր արտահանումներ ունեցել դեպի Թուրքիա, եւ կարծում եմ այստեղ պետք է մենք արձանագրենք, որ մենք ունենք բավականաչափ մեծ ծավալի ներգրում Թուրքիայից, հենց այդ նույն թվերին, եւ դա ասենք օրինակ մոտավորապես տարեկան միջինը մենք Թուրքիայից ներգրել ենք նախորդ 10 տարիներին 220 միլիոն ԱՄՆ դոլարի չափով ապրանք, այսինքն 1 միլիոնի չափով արտահանել ենք 220-ի չափով ներմուծել, եւ մեր ներմուծման մեջ Թուրքիայի տեսակարգիշը բավականին մեծ է, այստեղ ակնհայտորեն եթե շահում է ոչ թե Հայաստանի Հանրապետության տնտեսությունն, այլ Թուրքիայից ներգրողները, որի առուտի բաժինը հեռու փնտրել պետ չի դա հենց այսօրվա իշխանության մեջ գտնվող օլիգարխներն են դա կազմակերպում, իսկ այդ ուղղությամբ ծախսերի նվազեցումը եւ առևտրի հեշտացումը վերելի է եղած գերշահույթների ավելացման Թուրքիայի այդ քիզվարության ֆոնին։ 2022 թվականի առաջին կիսամյակում գրանցվել է Թուրքիայից ներմուծման թռիչքաձև աճ։ Տնտեսագետն անհերատեսություն է համարում իշխանության խոստումները ներդրումային գրավչության տնտեսական էֆեկտի մասին։ Թուրքիան իր զարգացած գյուղատնտեսությամբ, ռազմարդյունաբերությամբ, ամբողջությամբ կկլանի Հայաստանի տնտեսությունը, ինչպես դա եղել է Աջարիայում, սակայն ի տարբերություն Աջարիայի, Հայաստանում Թուրքիան չի բավարարվի միայն տնտեսական էքսպանսիայով։ Իրականում Թուրքիան իր մեծ ծրագիր երբեք չի հրաժարվել, դա դարերով գալիս է, իրանց հիմնական խնդիրը մեծ Թուրանի ծրագիրը, հիմնական խորհրդոտը եւ այսպես ասենք կոկորտի ոսկորը հենց Հայաստանն է, իր հայ ժողովրդով, եւ ինքը այո ամեն գնով պատե առիթը բացի թողում, որ այդ ծրագիրը մի քայլ առաջ մղի։ Ակնհայտ է, որ Թուրքիան ներկայումս նաեւ թուրք-ադրբեջանական տանդեմը փորձում են առավելագույնը ստանալ տարածաշրջանից, օգտվելով նաև այդ երկրի այդ վիճակից, այսինքն այսօրվա իշխանությունները ուղղակի ողջ իմաստով նվեր են թուրք-ադրբեջանական տանդեմի համար, որովհետև իրականում իրենք իրենց իշխանական աթոռները պահում են ամեն գնով, այդ թվում երկիրը հանձնելու գնով, երկրի տարածքները հանձնելու գնով, երկրի ռազմավարական նշանակության հնարավորությունները հանձնելու գնով, եւ դրանք ձևակերպում են ապաշրջափակման կերս քողի տակ, ինչ որ ապագա զարգացման հեռանկարի կերս քողի տակ, քաղաքության ի վերջո կերս քողի տակ։
ընդհանուր առմամբ տնտեսական ինտեգրումը տարածաշրջանում, դա դրական երևույթ է տարածաշրջանի իմաստով տնտեսական զարգացման եւ այլն, բայց երբ որ դա փոխշահավետ է, այսինքն հաշվառված են, հավասարակշռված են բոլոր մասնակիցների շահերը, բայց երբ որ դա ուղղակի պարտադրվում է ուժով եւ մեկ կողմի շահերի անվերջ զիջմամբ, դա չի կարող լինել տարածաշրջանային դրական արդյունք, ուրիշան պարտադրում է մեր ճանապարհներ, պարտադրում է ռազմավարական մեր զիջումներ, դրա տերն էլ ներդրումների քողի տակ բնականաբար արդեն տնտեսական փափուկ ուժով տիրանալու է նաև մեր տնտեսությանը։ Թուրքիայի հետ սահմանի բացումը մեզ չի տալու այն բազում հնարավորությունները, որոնց մասին այդքան թմբկահարում է Հայաստանի գործող իշխանությունը։ Դա կեղծ մտածածի նորակարգ է, որը ոչ միայն հակասում է Հայաստանի Հանրապետության պետական շահին, այլև սպառնում է մեր պետության գոյությանն ու ազգային անվտանգությանը։